Ալելույա սիրելիներս, մի օր մի այգում շատ գեղեցիկ մի մայրի էր աճում։ Տարեց տարին ավելի գեղեցիկ ու փարթամեր դառնում ու դարձել էր այգու զարդը, բայց ինչքան որ մայրին գեղեցկանում էր, այնքան էլ անսահման էր դառնում նրա ամբարտավան գոռոզամտությունը։ Եվ մի օր դարձավ ու ասաց. «Կտրեք այս ծառերը, որտեղ ինձ խանգարում են, հոգնել եմ այս անտանելի թզենուց, խնձորնուց, տանձենուց և մնացած բոլոր ծառերից, կտրեք ու դեն նետեք»։ Եվ երբ որ կտրեցի մեն մնացին ծառի կոճղեր ու միայնակ մայրին, եւ այգին այլևս կորցեց իր նախկին գեղեցկությունը։ Եվ մի օր ուժգին քամի հելավ, եւ չկարողացավ մայրին դիմակալ, ինչքան որ ուզում էր իր արմատներով ամուր մնար չթեքվել, հետո վերջո պարտվեց, թեքվեց ու կոտրվեց։ Ինչու, որովհետեւ այլևս ոչ մի ծառ չէին մնացել, որ նրան պաշտպանեին։ Այնպես էլ մեր կյանքում է, սիրելիներս։ Մենք շատ զգուշ պիտի լինենք, որպեսզի այն մարդիկ, ովքեր մեր կողքն են, մեր հպարտությամբ, ամբարտավանությամբ, արհամարանքով, նրանց չմերժենք ու մեր կյանքից հեռացնենք։ Գուցե մեր կյանքում մի ուժեղ փոթորիկ բարձրանա ու հանկարծ մենք էլ նկատենք, որ մենք միայնակ ենք, այն մարդիկ, ովքեր մեր կողքն էին, կարող են մեզ պաշտպանել, այլևս մեզ հետ չեն, եւ մենք միայնակ ենք նեղությունների, դժվարությունների, փորձությունների մեջ։ Հոգևոր կյանքում էլ շատ հաճախ նկատում են մարդիկ, ովքեր որոշակի աստիճանի հասել են, գիտելիք ունեն հոգևոր կյանքից, հասկանում են ամեն ինչից, արհամարանքով են վերաբերում այն մարդկանց, ովքեր պարզ, մաքուր ու ջինջ հավատքով իրենց կողքը ներկայ են, եւ այդ մարդկանց երբ որ վանում են, միայնակ իրենք մնում են իրենց միայնակ հպարտության մեջ։ Մի կղզիացեք, թույլ մի տվեք, որ մեղքը հպարտության տեսքով գա ու բնակվի ձեր մեջ, եւ այն մարդիկ, ովքեր միշտ պատրաստ են իրենց կյանք անգամ ձեզ զոհաբերելու, հեռացնեք ձեր կյանքից, մնաք միայնակ, երբ որ անհրաժեշտ պահին պետ լինեմ պաշտպանվելու, դուք մնաք անպաշտպան։